իհարկե շատ լավ կլիներ, եթե օրինակ այստեղ բարձրացված բազմաթիվ հարցեր պարոն Զադյանի կողմից ներկայացված են առանցքային խնդիրները, կարողանայինք այս աշխատանքների ընթացքում աշխատանքային խմբի գործունեության շրջանակներում լուծել, բայց ցավոք սրտի մենք ասելով նկատի ունեմ մեր հանրությունը, ժողովուրդը դեռ այդ և նաև պետական սեկտորում ներգրավված չինովնիկները չունեն այդ որակական բարձր կարողությունները, բայց զարգացման այնուամենայնիվ տենդենսներ դիտարկվում են և ամեն դեպքում որոշակիորեն բոլոր թերությունները հաշվի առնելով էլ այս համագործակցությունը ինչ-որ չափով կարելի է քայլ առաջ համարել, ափսոս իհարկե, որ ամենավերջում անդադ շեշտադրում է այն մասին, որ սա ընդամենը խորհրդատվական է աշխատանքային խմբի կարծիքը, իհարկե, մեծ կարևոր է հասկանալ ինչ է խորհուրդը մերժում. Հիմա բոլոր խնդիրները, որոնք բարձրացվեցին, այ շատ նաև հետաքրքիր խնդիրներ պարոն Մակարյանի կողմից բարձրացված, դրանք ըստ էության խնդիրներ են, որոնք միշտ պետության տեսադաշտից դուրս են։ Ինչի՞, որովհետև պետությունը և այն միջին չինովնիկական սեգմենտը, որը պատասխանատու է դրանց համար, դա դիտարկում է իր դեմ խնդիր, իրեն խոցող խնդիր։ Եվ պետություն չի կարող ընդգեներացնի կարողություն այդ խնդիրը դիտարկելու, բացահայտելու, հասցեագրելու և լուծելու։ Եվ այս մոնիտորինգի շրջանակներում, որ դուք ասում եք առընտրանքային մոնիտորինգի հնարավորություն կա, դա իրականում չկա։ Երբ որ մենք ասում ենք կա նկատի ունենալով, որ ինչ-որ մի ՀԿ կգնա, կդիտարկի ինչ-որ մի բան, չգիտեմ, Google կամ ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան կգումարի կամ կհանի, կստանա ինչ-որ մի բան, դա հնարավորություն չի, դա արդյունավետ գործիքակազմ չի, դա կայուն և խորքային արդյունք ապահովելու համար բավարար պայմաններ չեն։ Դրա համար պետք է, և մենք այս հարցի շուրջ շատ վիճել ենք իրար հետ նաև աշխատանքային խմբի շրջանակում, պետությունը պետք է ռազմավարական մակարդակում ի վերջո հստակ արձանագրի, որ ինքը քայլեր է ձեռնարկելու իր ներքին պետական ռեսուրսները, իր ներքին քաղաքացիական հասարակության ռեսուրսները զարգացնելուն ուղղելու և այդ միջոցներով այդ գործիքները ստեղծելու։ Սա բացակայում է և լավ չի, սա ամենակարևոր թերությունն է, ինչը մեզ 3 տարի հետո կլինի, թե 4 տարի հետո էական չի, էլի բերելու է մի կետի, որ մենք չենք կարողանալու առավել որակյալ արձանագրելու մեր պրոբլեմները։ Իսկ այդ պրոբլեմները բացի գործարար համայնքի և այլ ոլորտների նաև պետական կառավարման համակարգին են խփում։ Պետական կառավարման համակարգում մենք ունենք լրջագույն պրոբլեմներ որոշումների կայացման և պատասխանատվության ստանձման հետ, ինչը իր հերթին շղթայաբար հանգեցնում է թե կոռուպցիոն ռիսկերի, թե հենց կոնկրետ կոռուպցիոն դրսևորումների և այլնի, որը պայմանավորված է այ հակակոռուպցիոն, այսպես ասած, չարիքի դեմ ոչ կարգավորված, ոչ վերահսկելի, ոչ համաչափ, այսպես ասած, գործիքների կիրառման արդյունքը, երբ հետապնդումները հաճախ հենված չեն իրական, այսպես ասած, կարիքների և հողի վրա գտնվող փաստերի վրա, և դրանք հիմնական ցուցանիշներ ապահովելու համար են արվում։ Եվ այդ առումով շատ կարևոր է այն գործերի հետոն, որոնք որպես ցուցանիշներ ծվում են, բայց հետոն չի վերլուծվում և հասկան չի հետոն ինչ եղավ, բայց այդտեղ ոլորտներ, մարդիկ, կազմակերպություններ, արդյունքներ են ոչնչանում վերածվում և անալում։